Այսօր լորու մարզպետարանում մարզպետի նախաձեռնությամբ հանդիպեցին Աղթալայ ԼՀԿ-ի մի խումբ աշխատողներ և Աղթալայ լեռնահարստացման կոմբինատի ղեկավարությունը։ Հանդիպմանը ներկա էր նաև ազգային ժողովի պատգամավոր Կարեն Սարիբեկյանը։ Դեռևս փետրվարի 20-ին կոմբինատի մի խումբ աշխատակիցներ բաց նամակով դիմել էին Հայաստանի Հանրապետության նախագահին կոմբինատի աշխատողների համար անհանդուրժելի աշխատանքային պայմանների բարելավման, աշխատավարձերի բարձրացման, բնապահպանական և մի շարք այլ հարցերով։ Լոռու մարզպետի խոսքով խնդիրը սրելու փոխարեն անհրաժեշտ է համագործակցության եզրեր գտնել։ Պայմանավորվել ներկայացրի գործարանը իր զարգացման ծրագրեր առաջիկա, այսում նաև ներդրումները, որ հստակ մարդիկ իմանան, որ 2014 թվականից գործարանը տալու է այսքան ծավալի արտադրանք, որը համայնքին կբերի այսքան շահույթ կամ չգիտեմ ինչ ինչ է, եկեք նման թեմաներից խոսեմ, ես չեմ ցանկանա, որ լարվածությունը ձեր մեջ մեծանա, որովհետև կրկնում, դա մի մարմին է, առանձին գործել հնարավոր չի։ Աշխատավարձերի վերաբերյալ աշխատողների դժգոհության մասին խոսելով Գագիկ Շահնազարյանը նշում է, որ աշխատողները իրենց աշխատավարձի մասին տեղյակ են աշխատանքային պայմանագրերից, որոնք իրենք ստորագրել են։ Իրենց աշխատավարձը ամեն մեկը ստանալուց առաջ աշխատավարձի հաշվարկը տեղեկագրերն են ստանում։ Մեր մոտ աշխատավարձերի ուշացումներ չկան, հաշվարկները տոնական, հիշատակի և այլ օրերին կատարվում են օրենքով սահմանված կարգով կրկնակի։ Հիմա էլ են կատարվել կրկնակի, 2011 թվականի հունվարին կատարվել են եռապատիկ-քառապատիկ գործատուի պահանջով, հիմա կատարվել են կրկնակի, ընդամենը դա, և ծանոցելու խնդիր չկա։ Երբ որ անցած տարի իրանք տվել են պարգևատրում, ըստ իրենք գործատուի բարեկամքի, դա պիտի արձանագրված լինի, և բանավոր հրաման ֆինանսական փաստաթղթերի հետ կապված մանավանդիկը գլխավոր հաշվապահն ինքը պիտի լավ իմանա, որ բանավոր հրամանով ինքը չի կարող, գործատուն պիտի տա, որ ընդունենք հունվարին աշխատած SSS օրերի համար, մենք վճարում ենք կրկնակի, եռակի կամ քառապատի։ Թող իրենք ասեն, բանվորին տեղեկացնեն են, որ եռակի կամ քառակի վճարեն, թե ոչ, որովհետև բանվոր, այ մացած տարի ինքը ստացել է 180,000 դրամ, այս տարի ծախսեր արել, մտածելով ելի այդքան կստանա, և գալիս է մտցնում է քարտը և հանումա, տեսնում ընդամենը 110,000 դրամ։ Մարզի համախառն արդյունաբերական արտադրանքի 12%-ը ապահովում է Աղթալայի լեռնահարստացման կոմբինատը, ներկայում այստեղ 570 մարդ է աշխատում, որոնց միջին աշխատավարձը ըստ Աղթալայի ԼՀԿ-ի գլխավոր հաշվապահ Արամ Սոխակյանի կազմում է 122,000 դրամ։ 2009 թվականի դեկտեմբերին ճգնաժամը արդեն վերականգնվել է նախկին գինը, նախաճգնաժամային գինը տողանքի շուկայում, իսկ աշխատավարձերի բարձրացումը կատարվել է 2009 թվականի սեպտեմբերի 1-ից։ Բարձրացվել է մարդկանց մակարդակը, հավասար և նույնիսկ որոշ դեպքերում մի քիչ ավել, քանի թե նախաճգնաժամային մակարդակում է եղել։ Աղթալայի լեռնահարստացման կոմբինատը մասնավորեցման պայմանագրով պարտավորվել է 110,000 դրամ միջին աշխատավարձ պահպանել։ Գլխավոր հաշվապահի խոսքով այս պահանջը չի խախտվել։ Բանվորները բաց նամակում նշել են նաև բանվորական արտահաղթի մաշվածության աշխատանքային նորմալ պայմանների բացակայության մասին։ Աղթալայի ԼՀԿ-ի արտադրության գծով տնօրեն Լևոն Վարդանյանը տեղեկացրեց, որ բանվորական արտահաղթ աշխատողներին վերջին անգամ հատկացվել է 2010 թվականին և հաջորդ անգամ նախատեսում են հատկացնել այս տարին։ Համարային արտահաքում շենք տվել մի սեզոն, համի դրա համար եթե պետք գնդակարին, թող գնդակարին։ Աղթալայի բնակիչ Հովանես Փարսադանյանն իր մտահոգությունը հայտնեց այն մասին, որ կոմբինատի աշխատողները վախենում են խոսել, քանի որ աշխատանքը կորցնելու վտանգ կա։ Հարցը նրանում է, որ բոլոր բարձրացած հարցերը, ցանկացած հարցը այսօր որ բարձրացավ, ղեկավարության ցանկացած պատասխանատուի առաջ, բարձրացող այս նստած աշխատողներից ցանկացածը բավարար արդեն վտանգի տակ է, այսօր նա մեծ վախով են ներկայացրել, որ բաղը արդեն նրանք զրկվել են իրենց աշխատանքից և իրենց ընտանիքները կերակրողը արդեն չիներ։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ ես անձամբ ընկերությանը կասեմ, որ իրանք աշխատանքից չազատվեն, հատկապես այս քննարկման համար, ես չեմ կարծում, որ ընկերությունը գնա այդ քայլին։ Իսկ ինչ վերաբերում է բանվորական արտահաքուստին և նամակում առաջադրված այլ հարցերին, Գագիկ Շահնազարյանը նշեց, որ առաջիկա մեկ ամսվա ընթացքում նշված խնդիրները կլուծվեն, մասնավորապես բանվորական արտահաքուստն արդեն պատվիրված է և շուտով բանվորները կստանան։ Հիմա կոնկրետ քայլեր քաղաքին վերաբերող խնդիրների շուրջ արվել է, էլեկտրական ցանցերի վերաբերող նախագծումներն արվել են, արդեն իսկ աշխատում են, հնասյուներն են տեղադրում, սարահարթում, վերաբերյալ ճանապարհների ավտոտրանսպորտի խնդիրը լուծում հիմա, այսինքն դա մի օրվա ընթացքում հնարավոր չի անել, և արտահագուստն է պատվիրվել, այսօրվա ընթացքում, մի օր, երկու օրվա ընթացքում այդ խնդիրները բոլորից շատերը լուծում կստանան։
Ինչ թվում է շատ երկար ժամանակ չի տևի, մի քանի օրվա ընթացքում անպայման իրենք իրենց հարցերը կբարձրացնեն եւ մենք ընկերությանը արդեն կուղարկենք այդ բարձրացված հարցերը, ընկերությունը մի քանի օրվա ընթացքում անպայման հստակ պատասխան կտա եւ ժամանակացույցը կլինի մեր ձեռքի տակ, մենք ինքներս արդեն իսկ կլինենք հետեւողական, թե տվյալ ժամանակացույցի համապատասխան ընկերությունը ինչ քայլեր է ձեռնարկել։ Հանդիպման վերջում Աղթալայի լեռնահարստացման կոմբինատի գլխավոր տնօրեն Մադլեն Թաշչյանը հանդիպմանը ներկա իր աշխատակիցներին հորդորեց առաջացած խնդիրների մասին առաջինը տեղյակ պահել իրենց վերադասին, հետո նաև իրեն, և խնդրի լուծման տարբերակը չգտնելու դեպքում միայն դիմել այլ ազյաններ. Մեր Կոլորյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։ Որպես ընկերությունում այսօր